Բարձրացես սահազած զրույցն է Ֆրինյուզի եթերում, ես հիմա զրուցելու եմ ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, ազգային ժողովի ֆինանսավարկային և բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանի հետ։ Բարձրացես, բարձրացես, Սկսենք նախագահի հրաժարականից, թեև արդեն 2-3 օր անցել է Արմեն Սարգսյանի հրաժարականից, սակայն այս թեման դեռ շարունակում է մնալ թոփ թեմաների շրջանակներում, շատ պարզ պատճառով մարդկանց անհայտ է նախագահի հրաժարականի պատճառը կամ պատճառները, ոմանք կապում են աշխարհակաղակական գլոբալ զարգացումների հետ, որոնք պիտի ազդեցություն ունենան մեր տարածաշրջանի և մասնավորապես մեր երկրի վրա, ոմանք գտնում են, որ հիմնական պատճառ կարող է լինել նրա քաղաքացիության հետ կապված սկանդալը, նկատի ունեմ հետաքնող լրագրողների բացահայտում, ըստ որի նա եղել է ոչ միայն Հայաստանի, այլև Կարիբյան ծովում գտնվող մի կոմպակտ երկրի քաղաքացի, ոմանք գտնում են, որ նա չէր համակերպվում սահմանադրությամբ իրեն վերապահված լիազորություններին, այդ գործիքների պակասին և այլն, ես շարքը հաստատ շարունակելի է, բայց բավարարվենք, դուք ինչ դիտարկումներ ունեք ձեր թիմում, ինչ դիտարկումներ կան, որներ կամ որոնք էին հրաժարականի հիմնական պատճառները։ Նախ անդրադառնամ այսպես ասած շրջանառվող տարբերակներից մեկին, որը կապված է ինչ որ աշխարհակաղակական զարգացումների հետ, սա կարծում եմ մի կողմից հիմարություն է, մյուս կողմից շատ մտածված մանիպուլյացիա։ Սա շատ պարզ հասարակ մանիպուլյացիա է, որով ուզում է ընդդիմությունը, այսպես ասած, ստեղծել սպասում, կարծես թե ինչ-որ մի մեծ փոփոխություն է տեղի ունենալու և ահա այդ փոփոխության հետ է կապված և այլ։ Սա կարծում եմ, եթե լուրջը ասված ապակերպում եմ, դա հիմարություն է, եթե ասված է հատուկ նպատակով, այսպես ասենք, ապա բնականաբար դա կեղծիք է իմ կարծիքով, որը հերթական անգամ, որով ընդդիմության որոշ շրջանակներ փորձում են մեր ժողովրդին մոլորեցնել, բայց դա արդեն շատ ծանոթ ձեռագիր է և մեր համար, և մեր ժողովրդի համար։ Ինչ վերաբերվում է մնացած պատճառներին, տեսեք, այստեղ գնահատական կարող եմ տալ այնքանով, ինչքանով, որ ծանոթացել եմ Արմեն Սարգսյանի հայտարարությանը և դրան նախորդող իրադարձություններին, ինքը այնտեղ կոնկրետ պատճառներ է նշվում, մենք գիտենք նաև, որ դրան նախորդող իրադարձություններում կարծես թե բժշկական զննության պետք է գնար, ինչևէ առողջություն եմ մաղթում պարոն Սարգսյանին, իսկ մնացած մասերով, այո, կա լրագրողական հետաքննություն, որի շրջանակներում ինչ-որ լրագրողական բացահայտումներ կան, բայց դա կարծում եմ իրավական հարց է զուտ և ըստ էության առաջին հերթին իրավական հարց է, և եկեք չշտապենք քաղաքական գնահատականներ տալու այդ մասով, մինչև որ իրավական պատասխան կստանանք։ Անկախ պատճառներից, ճիշտ է տպավորությունը, որ իշխանությունը առանձնապես սրտի դառնությամբ կամ կսկիծով չընդունեց այս հրաժարականը, հաշվի առնելով, եթե վարշապետի օգտագործած բառն օգտագործեմ, այնքան էլ դրա աշխատանքը հատկապես պատերազմից հետո ներդաշնակ չէր ազգային ժողովին և կառավարությանը։ Տեսեք, բացի ներդաշնակ լինելուց, ես մի շատ կարևոր բան ուզում նշեմ, իր առանձին գործողություններ պետականությանը նոր մարտահրավերների առաջ են կանգնեցրել, օրինակ, երբ որ գլխավոր շտաբը, որը պետք է բնույթով լինի ապա քաղաքական և նման ռազմական, այդպես ասած ծանր իրավիճակում թողնում էր հիմնական գործը և ներքաղաքական հարցերով է զբաղվում, նման իրավիճակում քաղաքական կտրուկ լուծումներ են պետք, որպեսզի այդ իրավիճակը հանգուցալուծվի, և այդ քաղաքական կտրուկ լուծումները այդ պարագայում գլխավոր շտաբի պետի և նրա տեղակալի ազատումն էին, իսկ մենք տեսանք, որ գլխավոր շտաբի պետի ազատման պրոցեսը տևեց բավականին երկար ժամանակ, ինչը հանգեցրեց բավականին երկար տևեց չստորագրել, ինչը հանգեցրեց ներքաղաքական լարվածության առաջացման, որը հղի էր նաև արտաքին քաղաքական, արտաքին տնտեսական, ներքին տնտեսական, բազմաթիվ սոցիալական, բազմաթիվ մարտահրավերներով, և կներեք, այդ մարտահրավերները իրենց կոնկրետ արդյունքները նաև տվեցին, օրինակ, երբ որ ասում են, դե գիտեք, օրինակ, ինչու մայիսի 12-ին այսինչ տեղում չկար խրամատ, որի պատճառով ենթադրենք ադրբեջանցին եկավ և տեղավորվեց, ես դրա պատճառը ուղիղ գիտեմ, եթե փետրվարի 25-ին կամ մարտի 1-ին գլխավոր շտաբի համապատասխան պաշտոնյաները իրենց գործը անեին, այն ռազմական առաջադրանքները կատարեին հստակ և աներկբայ հրամանները կատարեին
իրենց, հա, իրենց արջեր դրված, եւ ոչ դրա փոխարեն ներքաղաքական հրահանգներով կամ ներքաղաքական գործընթացին չխառնվեին, ես կարծում եմ, որ նման իրավիճակներ չեր առաջադառնա։ Սա կոնկրետ օրինակ եւ ապացույց, թե ինչու պետք է ռազմական գործի մեջ ներգրաված մարդիկ չխառնվեն ներքաղաքական խնդիրներին։ Եւ շատ խնդիրներ, որ այսօր կամ ընթացքում եղել են, օրինակ ասենք զինվորների կացարանի հետ կապված, դիրքերի հագեցվածության հետ կապված, այլը, ես շատ ուղղակիորեն դրա պատասխանատուն համարում եմ ընդդիմությանը, ով այդ մարդկանց ներքաշեց ներքաղաքական պրոցեսի մեջ, եւ իրենք էլ ներքաշվեցին, եւ իրենք փոխանակ իրենց գործով զբաղվեին, նաեւ ըստ էության զբաղված էին այլ աշխատանքով, ինչը բնականաբար բերեց մի շարք քննությունների առաջացում։ Նախագահներն էլ ներքաշվեց։ Նախագահ ըստ էության խնդրի լուծումը ոչ միայն չի արագացրել, այլ դանդաղեցրել է։ Այսինքն նախագահ կարող է շատ արագ խնդրին լուծում տալ, բայց այդ լուծումը երկար տևական է դարձել եւ դրանից բխող բոլոր բացական հետևանքներ։ Այսինքն այդպիսի ճգնաժամային իրավիճակներում փոխանակ հարթեր ավելի կարծես խորացրել է։ Բայց այս հրաժարականով մեկ այլ ճգնաժամ, հնարավոր ճգնաժամ կարծես կանխարգելում է։ Ինչը նկատի ունեմ, հիմա համանրական փոփոխությունների գործընթաց է մեկնարկում, խորհուրդ է ձևավորվել եւ չի բացառվում, որ կառավարման համակարգի փոփոխություն լինի։ Եթե կառավարման համակարգի փոփոխություն լինի, այս կիսանախագահական տառնանք նոր նախագահի ընտրություն կլինի, իսկ իր պաշտոնավարման ժամկետը մինչև 2025 թվականն է, այսինքն կարող էր էլի հրաժարական չներկայացնել եւ ինչ ճգնաժամ կառաջանար, հիմա կարծես այսպես ասեմ, հիպոթետիկ, բայց ես չեմ կարծում, որ այդտեղ որևէ կերպ հնարավոր է ճգնաժամ, մի քանի պատճառներով։ Պատճառ 1, ա, սա միևնույն է, սահմանադիրը ոնց որոշի, այդպես կլինի, այսինքն այդտեղ անձերը կապ չունեն, սահմանադիրն է, ժողովուրդն է որոշում, եթե որոշումը 25-ից այդ դրույթը մտնի կամ 23-ից, 28-ից, այդպես էլ կլինի։ Երկրորդը, ես որքան տեղյակ եմ, ինքը կողմնակից է նախագահական համակարգի անցման եւ ինքը հայտարարել է, որ եթե այդպիսի բան լինի, ինքը մեծ պատրաստակամությամբ, այսպես ասած, հրաժարական կտա եւ մի վարկյան ավել չի մնա։ Եւ երրորդը, որը կարծում եմ ամենակարևորն է, վարչապետի հետ մեր հանդիպումներից խմբակցության ֆորմատով եւ ինչպես նաեւ իհարկե վարչապետը հենց վերջին հարցազրույցում ալ դրա մասին նշեց, նվազագույնը, այսպես ասենք, ինքը հակված չէ կառավարման համակարգի փոփոխության։ Իհարկե կարող է այլ համանրական բարփոխումների հանձնաժողովը այլ որոշման գա եւ այդ որոշումը այնքան համոզիչ լինի, որ բոլորիս այդվում նաեւ իրեն համոզի, բայց այս պահին ես որքան տեղյակ եմ, ասուլիսի ժամանակ վարչապետը այո, հակված չէ այդպիսի փոփոխության։ Արմեն Սարգսյանը ով է ինչ եմ ասում, որովհետև նրա կերպարի նկատմամբ այսպես երկու տարբեր հակասական իմիջներ էին ձևավորվել։ Մի կողմից երեխաների հետ պաղպաղակուտող բարի եւ միամիտ պապիկ, մյուս կողմից ամեն ինչ հաշվարկող, միջազգային լարին կապեր ունեցող գործիչ, ում հնարավորությունները ձեզ մեղադրում են, որ դուք չօգտագործեցիք ձեր թիմի նկատի ունեմ։ Ես կարծում եմ, որևէ անձ չէր կարող խանգարել հանրապետության նախագահին իր հնարավորությունները առավելագույնս օգտագործելու իշա Հայաստանի։ Ես հիմա չգիտեմ, հնարավորություններն էին այդքան, թե ցանկություններն էին այդ սահմանում, դա բոլորովին այլ հարց է, բայց վստահ եմ, որ եթե հանրապետության նախագահը ցանկանար մաքսիմալ օգտագործել կամ ապա վստահաբար նա օգտագործած կլինի կամ ուզեր կօգտագործի, այսինքն Ղարաբաղական միացյալ ընդմիջություններում արևային էներգիա։ Շատ լավ, ես հենց դա նկատի ունեմ, այսինքն հանրապետության նախագահի պաշտոնը այնքան բարձր պաշտոն է, որ բնականաբար հանրապետության նախագահին ոչ մեկ չի կարող խանգարել, օրինակ Ղարաբաղական միացյալ ընդմիջություններում գնալ եւ ներդրումային ծրագիր քննարկել, վերել եւ դա եթե Հայաստանին օգտակար կարը վստահաբար իշխող ուժը, պորտարանը, վարչապետը, կառավարությունը ամբողջությամբ աջակցեին այդպիսի ծրագրերի իրականացմանը եւ աջակցել են։ Ես վստահ եմ, որ նաեւ եղել են այդպիսի օգտական ծառայություններ եւ նա բնականաբար վստահ եմ նաեւ, որ կառավարությունը աջակցել է։ Հիմա հնարավոր կամ հավանական է, որ քրեական գործառույթները հնարակապամբ Հայաստանում կամ Ղազախստանում, իդեպ ղազախական վարկած եւ շրջանառումը, ասում են նա բիզնես հետարկություններ ուներ Նազարբայևի ընտանիքի աղջկա հետ եւ չեմ կարող ասել, նույնիսկ երկրորդ վարկածի մասին անկեղծորեն չեմ էլ լսել, վերջին իրադարձությունների կոնտեքստում, նախկինում, մամուլում հանդիպել եմ այդպիսի
հրապարակումներ, բայց նորից եմ կրկնում, սա զուտ իրավական գործընթաց է, ես որքանով գիտեմ ԱԱՑ-ն կամ դատախազությունը զբաղվում է այդ հարցով, ինձ թվում է այս ժամանակին պատշաճ կարգով կտան հաղորդագրություն, այնպես որ սպասենք եւ գնահատականներ չտանք ու ժամանակից առաջ։ Լավ, Հայաստանի Հանրապետության նախագահի նոր տեխնացուի շուրջ քննարկումները, ներքին քննարկումները արդեն սկսվել են, տեխնացուներ կան, անուններ կան, մամուլում արդեն անուն է շրջանառվում։ Այսպես ասեմ, չափանիշների մասին վարչապետը հստակ նշեց, ինչպիսի չափանիշներով ենք մենք պատկերացնում, դա ընդհանուր քաղաքական թիմի կուսակցության, խմբակցության պատկերացումն է անձի շուրջ, բայց քննարկումներ ըստ էության չենք սկսել, որովհետև դա ունի շատ պարզ պատճառ։ Հայաստանը այս պահին ունի նախագահ։ Պարոն Սարգսյանը, ես դրա համար ասացի ներքին քննարկումներ, որովհետև ամեն դեպքում քիչ հավանական է, որ դիմում է հետ կվերցնի։ Պարոն Սարգսյանը այնուամենայնիվ այս պահին Հայաստանի Հանրապետության նախագահն է, ճիշտ է, նա դիմում է գրել, բայց օրենքով ունի ժամանակ, կարծեմ արդեն 4 օր դեռ կա կամ 3-4 օր դեռ կա, որ նա կարող է տեսականորեն իհարկե կարող է հետ վերցնել եւ ըստ էության քննարկումների անցնելու փուլը համարում ենք դեռևս ժամանակավոր է, երբ որ պրոցեսը կլինի, կարծում եմ նաև ըստ էության քննարկումների կանցնենք եւ մամուլը, հանրությունը, մեր ժողովուրդը պատշաճ կերպով բնականաբար տեղյակ կլինի այդ պրոցեսի մասին։ Հայաստանի Հանրապետության հաջորդ նախագահը կլինի քաղաքացիական պայմանագիր կուսակցության տեխնացուն, ով էլ նա լինի եւ չի լինի ընդդիմության տեխնացուն, ով էլ նա լինի։ Եվ դա ճիշտ է, եւ դա այդպես էլ պետք է լինի, որովհետեւ նախ ով էր դա լինին, այդպես ինչ-ի ձևակերպումը կարող է թվալ, ով էլ կան լինի, ով էլ լինի չի կարող լինել Հանրապետության նախագահի տեխնացուն, որոշակի չափանիշների պետք է համապատասխանի, չափանիշներին համապատասխանող ով էլ որ լինի տեխնացու, ով էլ որ լինի, եւ նաեւ պետք է ունենա բնականաբար համապատասխան գիտելիքներ, համապատասխան փորձառություն, համապատասխան հանրային ընկալում, այսինքն սա ով էլ որ լինի այդ տրամաբանությունը չի կարող լինել, եւ մենք բնականաբար Հանրապետության նախագահի այնպիսի տեխնացուկ առաջարկենք, որը ըստ էության այդ տեսակի բոլոր չափանիշներին, սկսած գիտելիքներից, վերջացած բարոյական նկարագիր, ամբողջությամբ կհամապատասխանի այդ չափանիշներին։ Մյուս կողմից, իհարկե, դա շատ նորմալ է, որ քաղաքացիական պայմանագիր կուսակցության առաջադրած տեխնացուն պետք է լինի Հանրապետության նախագահ, որովհետև վերջին ընտրությունները, որը տեղի ունեցել սանից 6 ամիս առաջ, ժողովուրդը մեզ պատվիրակել է այդ խնդրի լուծումը։ Այնենք մենք ամեն օրենք ընդունելուց չպիտի գնանք, ասենք, այս սա այսպես անենք, թե չէ, ինքը ասում է գնացեք 5 տարի, նախընտրական ծրագիր եք ներկայացրել, 5 տարում գնացեք իրականացրեք, ամեն մի պաշտոնյայի ընտրելուց չպետք է գնանք ժողովրդին անհանգստացնենք, ասենք, այս մարդուն ընտրենք, թե այս մյուս մարդուն, մարդիկ զբաղված են եւ մեզ պատվիրակել են այդ որոշումները կայացնել։ Այնպես որ այդ առումով այ մեզ են պատվիրակել, ոչ թե այլ ուժի։ Եվ այդ առումով իհարկե բնականաբար շատ տրամաբանական է, իրավունք ունի առաջադրել։ Իհարկե իրավունք ունի, բայց անտրամաբանական կլինի, եւ կարծում եմ ժողովրդի կարծիքը հաշվի հետ, ժողովրդի կարծիքը մենք հաշվի չենք առնի, եթե մենք օրինակ ընդդիմության տեխնացուին ընտրենք։ Շատ պարզ պատճառով, եթե ընդդիմության տեխնացուին պիտի ընտրենք, ժողովրդը բնականաբար կասի ձեզ եմ ձայն տվել, ոչ թե ընդդիմությանը։ Այսինքն, այստեղ ժողովրդավարությունը պահանջում է, որ քաղաքացիական պայմանագրի կողմից առաջադրված տեխնացուն պետք է ընտրվի, բնականաբար իրավական, բարոյական, կրթական եւ այլ պահանջները այստեղ պետք է բոլորովին ապահովված լինեն։ Այս տրամաբանությունը գործում էր նաև մարդու իրավունքների պաշտպանի ընտրության մասին։ Միանշանակ, եւ մենք ուղղակի ես համոզված եմ, եւ ել ավելի համոզվեցի այդ քննարկումների ընթացքում, որ մենք պրոֆեսիոնալ, բարձր որակավորում ունեցող, մարդկային բարձր նկարագիր ունեցող, համարձակ մարդու իրավունքների պաշտպան ենք ընտրել, եւ վստահաբար ես կարծում եմ, որ լավագույն ընտրությունն է կատարված։ Մարդու իրավունքների գործող պաշտպանն էլ ձեր դաշնակ չէր, ձեզ մեղադրում են, որ այսպես խիստ հայացքով էիք նայում նրան և նրա գործունեությանը։
Martul iarunkneri gortzoh pașpani gnahata gortzoh pașpani amena mets gnahata kan tvela mej uje vor menk miag ujnen kstevutsyan yev vor chi michamtel martu iarunkneri pașpani gortznevutsyan menatsats nerevutsum es menatsats bolor martu iarunkneri pașpannere khaytarak vichakum en haytnvel tsavali vichakum en haytnvel nakhntats zhamanaknerum nakhkin pașpanneri zhamanak ishkhanutyunere shat karevorel en ait institute yev Care vor le naiți instituții zargați sume din hamar la darnele pacumei la Isa Arraverzani arată cum ar fi la unei pașpaneri, uce în togum azga în jocum zecuiți carta, bana pohoțume, uzum carta, masa ca în cazul în care ești unei smeca tarați câte veți vorga tarați cum gone, pac tarați cum carta zecuiță, vor vor pe sierchi, hai tarac cel ne încașca de arăci. Dra hamarein, et pe sein care vorum. Te care vorum ei nempes vor azga în jocum, padgama vor ne Mecă, Hana Petacan Padgama urneriți mecă. Nachin Martuia Muncneri Paștoanin, Pânti, iesim inci, grehi carta hai tuțul Nerover Benoroșel, volițe tu ai împisit ce-am șum să sețin, Pașpanin Necatman vor stifa țara jarea ca întăveți. Te, MPS în care vor vor Martuia Muncneri Pașpanin, e form Marti Mechet ca fați, este mermic gânata ca ne rânceți la, bana, Coceana, am vanăți, amena Anha Joh cadre. Ուղղակի գիտեք կա պատմություն, կա իրականություն, հիմա բաներ կա, որ 18-17-20 տարեկան մեր երիտասարդների համար այդքան էլ տեսանելի չի, ես կարող եմ իրենք չեն տեսել, դա կամ չեն հիշում, բայց իրականությունը այլ է, մեր բնակությունը գիտի այդ ամեն ինչի մասին. Այդ տրամաբանությունը նաև հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի անդամների ընտրության ժամանակ էր գործում. Հեռուստատեսության ռադիոյի հանձնաժողովի ժամանակ մենք կարծում եմ երկու հրաշալի թեկնածուների ենք ընտրել, մեկը չգիտեմ Հակոբ Մովսեսին քննադատելու համար ինչքան քաշ պետք է ունենաս այսօր, հա, բայց այնուամենայնիվ մեր որոշ երիտասարդ գործընկերներ այդ համարձակությունը ունեն, ինչև է, դա էլ է հարց, իսկ մյուս թեկնածուն պարոն Մանուկյանը ուղղակի այն մարդիկ, որոնք քննադատում են իրեն, խորդ կտամ իր ընտրվելու ժամանակ իր ելույթը լսեն, ես կարծում եմ այդ ելույթը բավարար է պատկերացում կազմելու այդ բարոյական արժեքների, նկարագրի, մասնագիտական ունակության և այլ այդ ամբողջ շրջանակի մասին, որ ունի թեկնածում։ Ճիշտ ասած, ինչի չեմ կարող ասել ընդդիմության այսօր։ Հիմա կգանք ընդդիմության թեկնածուի մասով էլ կգանք։ Հակոբ Մովսեսի մասին նշեցիք, ես ճիշտ ասած հետևել եմ այդ քննարկմանը, ու մի պահ այսպես կարծում եմ ոչ միայն ես, այլև շատերը հաճելի մթնոլորտում, հաճելիորեն զարմացած էինք այդ քննարկման, հա, բարձր մակարդակից, այսպես աշխարհի, հա, քաղաքակից ավելի շատ ներողություն։ Այդ քննարկումը ամեն ինչը հաճելիորեն զարմացած էինք, հետո կարծես ամեն ինչ իր տեղն եկավ եւ այսօր ինչ էր կատարվում ազգային ժողովում, էլի այդ նույն պարապաշարը, ինչ էր տեղի ունենում ընդդիմության ներկայացրած թեկնածուի հարցի քննարկման ժամանակ ազգային ժողովում։ Ընդդիմության թեկնածուի հետ կարծում եմ ամեն ինչ պարզ է, այդ մարդը, չգիտեմ, գիտեք, ընդդիմությունը խոստանում է գարնանային սրացումներ, ենթադրում եմ այդ մարդու մոտ սրացումները մի փոքր ավելի շուտ են սկսվել հունվար ամսին, բայց այնուամենայնիվ այդ մարդու հետ կոնկրետ ամեն ինչ պարզ է, նրա բառապաշարը, նրա բառամթերքը, նրա գործողությունները, նրա անցած քաղաքական կենսագրությունը, նրա լրագրողների և մարդկանց հետ շփվելու պատմությունը, հայտնի դեպքերը, դա ամեն ինչը գիտենք, այստեղ խնդիրը ուրիշ տեղ է։ Ընդդիմությունը, ես կարծում եմ, իրենք պետք է ամաչեն իրենց ներկայացրած թեկնածուի մասին, չնայած իրենց թեկնածուն ասում էր, որ ինքը ամաչում է իրենց ընդդիմության տեղը, միգուցե երկուսն էլ ճիշտ են, բայց կարծում եմ առաջին հերթին ընդդիմությունը պետք է ամաչի, որ նման մարդու բերել հայտնեցրել էր Հայաստանի խորհրդարանում, և այդ մարդը հնարավորություն ունեցավ իր ողջ ինտելեկտը, բառամթերքը, դաստիարակությունը ի ցույց տնելու իտես մեր ժողովրդի։ Իրավիճակն էր այդպեսին լարվեց, այսպես իրավիճակ ստեղծվեց, թե նախապես մտածված էր, որ պիտի կրքերը լարվեն, սրվեն, այսինքն սա ընդդիմության գործունեության ինչ-որ տակտիկական հատվածի դրսևորում էր, թե ինչ էր, և եթե այսպիսի իրավիճակներ են ստեղծվում, դա ընդդիմությանն է ձեռնտու,
Ta իշխանությանն է ծեր ընդու, ta ինչ ազդեցություն է ունենում ազգային ժողովի վարկի հեղինակության վրա, ազգային ժողովի նկատմամբ հանրային տրամադրությունների հանրային վերաբերմունքի վրա. Ես չեմ կարծում, որ ընդդիմության կողմից ներկայացված թեկնածուն, երբ որ գրեհիկաբանությամբ է աչքի ընկնում, այսինքն արտահայտություններ է անում, որոնք որ բարարանում դրանց դիմաց գրված է գրեհիկաբանություն, ինչպես իմ գործընկերներից մեկը շատ ճիշտ նկատեց, և հայհոյանքներ է հնչեցնում ազգային ժողովի հանրաժողովի նիստի ընթացքում, կռիվ է հրահրում և ցանկանում է այսպես զբռունցքները դնել գործի, չեմ կարծում, որ դա ընդդիմության օգտին է, չեմ կարծում, որ դա ազգային ժողովի օգտին է, մարմնի հեղինակության օգտին է, չեմ կարծում, որ մեր ինստիտուտի առասարակ օգտին է դա խոսում, թեկնածուի մասին չեմ ուզում խոսել, որովհետև թեկնածուի հետ կրկնում եմ, ամեն ինչ արդեն պարզ է, և այստեղ այստեղ շահող չեմ տեսնում, մեր ժողովուրդը բնականաբար արժանի չէ այդպիսի տեսարաններ տեսնելու, և միակ այստեղ դրական բանն է, որ մեր ժողովուրդը բնականաբար արժանի չէ այդպիսի պաշտոնյա ունենալու, և նա այդպիսի պաշտոնյա չունի և չի ունենա, բայց կարար ունենալ, եթե ընդդիմությունը օրինակ հունիսի 20-ին հաղթեր, պատկերացրեք, սա էլ կա, բայց մեր ժողովուրդը նման բարքերը մերժել է և հիմնովին, և բայց նման իրավիճակները, այսինքն նման իրավիճակները չկառավարելը բերում է նաև ազգային ժողովի վարկի հեղինակության նման մնաց հեր իշխանության, այսինքն հեղինակության այդ մաշելու կոնսենտացիա։ Լսեք, ինչ է տեղի ունենում, համաձայն է, որ այդ իրավիճակը նաև այո ինստիտուտի հեղինակությունն է, բայց այդ իրավիճակի թիվ 1 մեղավորն ու պատասխանատուն ես նույնիսկ ասում եմ թեկնածուին չեմ համարում, այլ այն մարդկանց, այն ուժին, ով որ առաջադրել է, նման մարդուն, այսպես ասած, անցագիր է տվել, որպեսի մտնի ազգային ժողովի տարածք անգամ, սա է, հիմա իշխանությունը ինչ անի, իշխանությունը օրենքով շարժվել է, թեկնածուին առաջադրել, եկել է, թեկնածուին խոսքի իրավունք է տալիս, որը պարտավորություն է, հիմենք ինչ անենք, որ թեկնածուին խոսքի իրավունք իրականացնելիս նման վարքագիծ է դրսևորում, սա ես նաև հիմա այնտեղ չեմ եղել և չգիտեմ, բայց նաև կարծիք կար, նաև ես սոցիալական ցանցերում տեսա, որ մարդիկ նաև գրում էին, միգուցե ոչ սթապ կամ ոչ ադեկվատ վիճակում է գտնվում թեկնածուն, ես չգիտեմ, ես չեմ կարող դա պնդել, բայց այնուամենայնիվ սոցցանցերում այդպիսի տարբերակներ էլ էին նաև քննարկվում, բայց ես կարծում եմ, որ այո, դա մեծ հաշվով բոլորից վրա է ազդում, և բայց ընդդիմությունն է պետք է պատասխանատու լինի, որովհետև ամենամեծ դժողը ինքն է, այս ժողովուրդը գնահատում է, չէ՞, ով ինչ թեկնածու է առաջադրում։ Կանոնային սրացումներից խոսեցիք, հա, ասիք մի փոքր վաղ է ստեղ սկսվել, կարծես ընդդիմությունը ակնարկում կամ ոչ թե ակնարկում, այլ կարծես այսպես բաստեքստով էլ ասում է, որ կանոնը քաղաքական սրացումներ են լինելու, ինչ սպասել կանոնը։ Այո, սրացումներից նաև խոսում էր այսօր Ռուբիկ Հակոբյանը, ես կարծում եմ, որ ժողովուրդը արժանի չէ այսպիսի ընդդիմություն ունենալու։ Ամեն դեպքում ընդդիմությունը, որ ստիպած է ունենալու իր բողոքը արտահայտելու համար, ենթադրենք օրինակ գնալ միտեղ, որտեղ Ռուբիկ Հակոբյանը կամ Ռոբերտ Քոչարյանը ընդդիմության երթը կամ հանրահավաքն են առաջնորդում, մենք էլ ինչ որ ունենք։ Ամեն դեպքում ընդդիմությանը չի հաջողվի, ինչ որ որոշակի մարդկանց քանակ փողոց պայքար սրացում։ Եկեք ես նման այդպես ասած ճիշտ չեմ ասի, դա կանխատեսում կամ եւ այլն եւ այլն, ես ուղղակի հավատում եմ եւ վստահում եմ մեր ժողովրդի իմաստությանը, մեր ժողովրդի ամեն ինչ հասկանալու, տեսնելու կարողությանը, մեր ժողովուրդը շատ դժվարություններ է տեսել, և այսօր էլ կան շատ դժվարություններ, որոնք որ մենք միասին տեսնում և հաղթահարում ենք, օրինակ այն համաշխարհային մասշտաբով հիմա մի մեծ լուրջ խնդիր է հայտ եկել, դա գնաճն է, որը մեծ… Ես սպասում էի ավարտեք, որովհետև դժվարություններ, տեսեք, մեր մոտ դժվարությունները և արտաքին, անվտանգային դժվարություններ են, հա… Այո, ես հիմա կգամ այդ հարցին, տեսեք, և այդ դժվարությունների հաղթահարման միակ ճանապարհը դա
ըստ էության հանդարտ գոնե 1 տարի աշխատել է եւ ամեն ինչ, այսպես ասած, իր տեղը գցելն է։ Ներքին խժդժությունները, ներքին խառնակցությունները, այդ խնդիրները միայն եւ միայն ավելի են խորացնելու, բոլորի համար ով ուզում է լինի, միայն եւ միայն ավելի են խորացնելու, եւ եթե մենք ուզում ենք ուղղակի մեր ժողովրդին ցավ չպատճառենք, ներքին խժդժություններ ու ներքին խառնակցություն չպետք է թույլ տանք եւ պետք է միասին, կարծում եմ, փորձենք ուղղակի 1-2 տարում երկիրը, այսպես ասած, զարգացման նոր ռելսերի եւ հունի մեջ դնել եւ այդ բարդ մարտահրավերներով այս աշխարհակահաղական ժամանակահատվածում ուղղակի սա օբյեկտիվորեն շատ անհրաժեշտ, ուրեմն, հանգամանք է։ Հիմա տեսեք, ընդդիմությունը փորձում է շարժվել հետեւյալ տրամաբանությամբ. Ժողովրդի համար, պետության համար որքան լավ, որքան վատ, մեր համար այնքան լավ, այսինքն իրենց գործողություններ ստանում են, կարծես բանան է, երազեն, որ գնաճ լինի, սահմանային լարվածություն լինի, արտաքին մեծ իրավիճակը, որպեսզի աշխատում է դիմության դիվիդենդների օգտին, չէ՞, դա շատ լավ, բայց այստեղ իհարկե գալիս որոշակի բարոյականության խնդիր, շատ նեղություն, եւ դա պետքա նաեւ ժողովրդն այն կարծիքով տեսնում եւ գնահատում, հետեւաբար ժողովուրդը տեսնում է, որ կոմունալները թանկանում են, այո, բայց ներքին սոցիալական վիճակը վատանում է, այո, բայց դա հետեւանք է, դա հետևանք է նաև այն ներքին խառնակցությունների, որոնք որ կան, եւ դրանք շատ ավելի խիստ արտահայտված կլինեին, եթե մենք չկարողանայինք Հայաստանում կարգ ու կանոն հաստատել 20-ի աշնանը, հետո ձմռանը, գարնանը տեղի ունեցած այդ մեծ պրոցեսների ընթացքում, եւ հետո վերջնականապես այդպես այդ կարգ ու կանոնի մի հատ մեծ օղպեկ կախեինք հունիսյան ընտրությունների ժամանակ, եւ այս առումով շատ կարեւոր նշանակություն ունի, որպեսզի այս պրոցեսը մենք կարողանանք հասցնենք տրամաբանական ավարտին, եւ նորից եմ կրկնում, ներքին խառնակցությունները միայն եւ միայն բերելու են Հայաստանին եւ մեր ժողովրդին ցավոք սրտի նոր դժվարություններ եւ դժբախտություններ։ Հասկանալի է, ընդունելի է ձեր ասածը, բայց ժողովուրդը, հասարակությունը, կարծում եմ, սպասում է, որ այդ ամեն ինչը բացատրել ոչ միայն ներքին խառնակցություններով կամ ապավինել ժողովրդի իմաստության, այլ որոշակի կոնկրետ քայլեր տնտեսության առումով, սոցիալական վիճակի այս սպասվող վատարացմանը ինչ-որ կերպ դեմ նառնելու առումով։ Շատ լավ, դուք կարևոր հարց եք բարձրացնում, նախ նշենք, որ այդ նույն ձեր նշած կոմունալների մասով մեր ռազմավարությունը այնպիսին է, որ եւ էլեկտրաէներգիայի եւ ջրի մասով ըստ էության սոցիալապես անապահով խավերը կամ սոցիալապես անապահով խավերը դա չեն զգալու իրենց վրա, իսկ այն մարդիկ, որոնք որ քիչ ծավալով են օգտագործում, իրենց վրա դա ազդեցությունն ունելու է աննշան, բայց սա չէ իմ հիմնական, այսպես ասած, հիմնավորման այդ կրվանը այս համատեքստում։ Ես ուզում եմ նշեմ, որ վերջին ամիսներին մենք տնտեսական, այսպես ասած, վերականգնման մեծ թափի մեջ ենք մտել, եւ սա մեզ հույս է տալիս եւ հնարավորություն է տալիս եզրակացնելու, որ մենք շատ չբացեմ բակագծերը, բայց սոցիալական քաղաքականության ուղղությամբ, աշխատավարձերի ուղղությամբ, կենսաթոշակների ուղղությամբ պետք է ունենանք դրական, այսինքն մեր ժողովուրդը պետք է այդ ակնկալիքը ունենա, եւ մենք կարծում ենք, որ ժողովուրդը առաջում տեսնում է գնաճ, այդ ակնկալիքները մենք կարտարացնենք 7% թե ավել։ Հայաստանը իմիջալուց աշխարհում ցածր գնաճ ունեցող երկրներից մեկն է։ Ուրեմն, այսպիսի օրինակ բերեմ, ձեզ շատ տիպիկ օրինակ եւ հարցեր է կարծում այստեղ փակում է։ Միացյալ Նահանգներում միջին գնաճը վերջին 2 տասնամյակում 1-1.5%-ի սահմաններում է։ Այս տարի հասել է 7%-ի, այսինքն աճել է ուրեմն 5-ից 6 անգամ։ Մի տարբեր տարիների նկատմամբ 5-ից 6 անգամ գնաճը մեծացել է։ Հայաստանում միջին գնաճը, այսպես հա ընդունելի գնաճը օրենքով, հա, մոտ 4%-ի սահմաններում է։ Մենք ունենք 7-ից մի փոքր ավել, այսինքն մեզ մոտ գնաճը 2 անգամի էլ անգամ ավելացումը չի ասել։ Սա ես ուզում եմ ասել, որ ես համաձայն եմ տեսակարգի բազում բարենային մտքեր, որ կարող եք ասել գնաճը այնուամենայնիվ ժողովրդի համար դա դժվարություն է, ես համաձայն եմ, բայց ուզում եմ ասեմ, որ համեմատական առումով Հայաստանը աշխարհում ցածր գնաճ ունեցող երկրներից է, ամբողջ աշխարհում գնաճ է, եւ սա մի մեծ, այսպես ասած, ռիսկ է, որը այս պահին կա, կապված է COVID-ի հետ, կապված է արժեշտաների ուրեմն կտրվելու հետ, կապված է չմշակվող հողատարածքների հետ, սահմանափակումների հետ, եւ այլն, եւ այլն։ Ես այսինքն ես ուզում ասեմ, որ այո, կա գնաճ, դա մենք ընդունում ենք, բայց այդ գնաճը ներ հայկական պրոցեսների հետ նրա կապը մոտ է 0-ի կամ ձգտում է 0-ի։ Դա
99%-ով արտաքին քաղաքական գործոն է։ Օրինակ, եթե աշխարհում, չգիտեմ, 60 կամ 70%-ով ձեթի գինը թանկացել է, Հայաստանում չի կարող ձեթի գինը, օրինակ, 2% թանկանալ, որովհետև այդ երկրում ձեթի գինը արտադրող երկրում թանկացել է, մենք էլ ձեթ չենք արտադրում։ Հիմա սա լուծման ճանապարհը, այո, համապատասխան ճիշտ սոցիալական քաղաքականություն վարելն է, որպիսի մարդիկ կարողանան, այո, ոչ միայն կոմպենսացվի այդ գումարները, այդ կորուստները, որոնք կա, այլ նույնիսկ ավելանա։ Եվ այս առումով այն տնտեսական տեմպը այս պահին ունենք եւ այն քաղաքականությունը, որ մենք վարում ենք երկարաժամկետ կապիտալ ներդրումների եւ այլն հետ կապված, իմ կարծիքով մեզ հնարավորություն կտա ապահովել երկարաժամկետ կտրվածքում մարդկանց եկամուտների կայուն ավելացում եւ բարձրացում։ Տեսնենք, շնորհակալ եմ զրույցին։ Ես եմ շնորհակալ հրավերին։ Սա Ազատ Զրույցն էր Ֆրինյուզի եթերում, ես զրուցում եի ազգային ժողովի քաղաքացիական պայմանագիր խմբակցության պատգամավոր, ազգային ժողովի ֆինանսավարկային եւ բյուջետային հարցերի մշտական հանձնաժողովի նախագահ Գևորգ Պապոյանի հետ կհանդիպենք։